այն որ մեր շրջապատում հազարամյակներին թվագրվող ու պատմամշակութային լուրջ արժեք ներկայացնող հուշարձաններ կան, մենք երբեմն շատ պատահաբար ենք իմանում։ Այսպես Թեյշեբանի ամրոցի մասին իմացա, երբ իմ հանգիստն էի վայելում, Սևանալճի ափին տեղացիները պատմեցին այդ ամրոցի մասին ու խորհուրդ տվեցին անպայման այցելել։ Դե, հիմա գնալու ենք, բացահայտենք հին ուրարտական մշակույթը։ Բարի գալու ստանցիալ, համենայն դեպս դրա մասին է վկայում սեպագիր արձանագրությունը, որում նշված է. Քաղաքը կառուցել է Վանի թագավոր ռուս առաջինը։ Սեպագիր արձանագրությունը մոտավորապես 2 մետր բարձրության վրա է, այնքան որ ես չեմ հասնում, քանի որ իմ հասակը 1.89 մ։ Ենթադրում եմ, որ նախկինում Սևանալիճը մինչև այստեղ է հասել, ապա այս գոգավորությանը նայեք, այն կարող էր առաջանալ հենց ալիքների հետ շփումից։ Իսկ հիմա լիճը մոտ 2 կիլոմետր հեռավորության վրա է։ Լավ, եկեք չշեղվենք ու ամրոցի մասին խոսենք, որը մեզանից մոտ 3000 ամյակ առաջ կառուցել են պատերազմի աստծո Թեյշեբանի պատվին։ Ժամանակն իր գործն արել է ու ամրոցից մեր օրերն են հասել պարիսպների պատերի մնացորդներ։ Այսպիսի տեսարանները երբեմն էմոցիոնալ շատ յուրահատուկ զգացողություններ են առաջացնում։ Մարդու հավատը չի գալիս, որ այս ճանապարհներով ժամանակին ձիերով, նետերով, աղեղներով զինված ձիվորներն են գնացել, եկել։ Մերթաքաղաքը ռազմավարական կարևոր դեր է խաղացել։ Ուրաշտական ամրոց Թեյշեբանին Վանի թագավորության հզոր հենակետերից է եղել Սևանալճի հարավային ափին։ Տեղացիները բերդը նաև օցաբերդ են անվանել, հավանաբար նկատի ունենալով, որ այս տարածքում բավական շատ հանդիպում են նաև սողունները, այնպես որ յուրաքանչյուր քայլը պետք է առավելագույնս զգույշ անել, լավ զննելով նաև տեղանքը։ Զգույշ պետք է քայլել ոչ միայն օցերի հանդիպելու վախից, այստեղ հողի վերին շերտը մի ամբողջ պատմություն է ծածկել։ Ժամանակին որոշանագիտական ուսումնասիրություններ արվել են, տարածքում կարելի է տեսնել պեղումների մասին հուշող փոսեր, սակայն հիմա տարածքում այդ մասին տեղեկացնող ցուցանակներ չկան։ Քսարտակին բարսպի մի հատվածն է, որը պահպանվել է, ապա մի հաստությունը գնահատեք, պատը մոտավորապես 2 մետր է։ Հնագիտական ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ամրոցի հիմնական բարիսպները վերակառուցվել են։ Պատմական որոշակի փուլում փոփոխվել են նաև որոշ աշտարակներ։ Ամրոցի ներսում եւ միջնաբերդում հայտնաբերվել են տարբեր ժամանակաշրջաններում կառուցված բնակատեղերի հետքեր։ Հույս ունեմ տարածքը կկարողանան վերակառուցել ու դարձնել իսկական զբոսաշրջային կենտրոն։ Պոտենցիալ իսկապես կա։ Թե չունենաք վառ երևակայություն եւ պատմությունից որոշակի գիտելիքներ, այս ճանապարհորդությունն ու ապարաշքարերը գուցե ձեզ այդպես էլ ոչինչ չասեն, բայց հույս ունեմ այս հոլովակով կարողացանք միասին ֆլեշբեք անել անցյալ, իմ ու ձեր հիշողության մեջ թողնել հետաքրքիր պատմություն։ Դե իսկ այս փոքրիկ ճանապարհորդությունից էլ ես վերադառնում եմ ծաղկե փնջով կնոջս համար։ Լավ մնացեք, կհանդիպենք Gem News-ի հաջորդ թողարկումներում։